Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, առաջինը շնորհակալություն պետք է հայտնել, որ մի շարք առաջարկներից, որոնք ներկայացրել էի, 4-ը ընդունվել են, հատկապես պետք է նշեմ, որ 2010 թվականից սկսած ժառանգության խմբակցության պատգամավորը եւ Ստեփան Սաֆարյանը եւ Արմեն Մարտիրոսյանը նույնպես նույնը արել են, ի վերջո 10-ից մինչեւ 14-ը եկավ տեղ հասավ, շնորհակալություն դրա համար։ Այնուամենայնիվ, բյուջետային գործընթացը, մասնավորապես կառավարության կողմից բյուջեի ներկայացումը եւ ԱԺ-ի կողմից հաստատումը պարզապես վարչական գործընթաց չէ։ Այս հաստատքով կառավարությունը ոչ թե պարզապես կանխատեսումներ ու հաշվառումներ է անում, այլ ողորտում եւ հաջող տարվա տնտեսական եւ հակաբյուջետային քաղաքականությունն է որոշում։ Ու կարեւոր է, որ այն լինի իրատեսական, արտահայտի երկրի տնտեսական արդիվիճակ։ Հիմա վերջին շաբաթում նավթի գների կտրուկ փոփոխության արձանագրումից հետո Ռուսաստանի տնտեսությունը լուրջ փոփոխություններ կրեց, Հայաստանի ֆինանսական շուկայում կտրուկ թռիչքներ արձանագրվեցին։ Սա տեղի ունեցել է բյուջեի ներկայացումից հետո։ Որոշ տնտեսագետները գտնում են, որ սա էական շոկ է Հայաստանի տնտեսության համար։ Ռուսաստանը ինքը արդեն փոփոխություն է արել տնտեսական կանխատեսումներում, ու հիմա ինձ հետաքրում է ձեր որպես ֆինանսների ոլորտի պատասխանատուն, ինչպես նաև ձեր որպես մակրոտնտեսական քաղաքականության պատասխանատու անձերից մեկին, արձագանքը, թե արդյոք այս ֆինանսական շոկը չի ազդելու Հայաստանի տնտեսության վրա, թե արդյոք 2015 թվականի ներկայացված տնտեսական կանխատեսումները համապատասխանում են իրականությանը, թե արդյոք Հայաստանի Հանրապետության բյուջեի եկամուտները վերահաշվարկի կարիք չունեն, մասնավորապես պայմանավորված արտաժույթով արտահայտված ներմուծման գների աճով, թե արդյոք սա չի ազդելու բնակչության սոցիալական իրավիճակի վրա, ու արդյոք այսօր այստեղ չեք ներկայացնում մի բյուջե, որը արդեն փոփոխության և ճշգրտումների կարիք ունի։ Միգուցե պետք է հետաձգել բյուջեի հաստատումը և համապատասխանացնել այն իրականությանը, հատկապես որ մեր երկրի պատմության մեջ մենք ունեցել ենք այդպիսի դեպք, երբ 1998 թվականի ճգնաժամից հետո 99 թվականի բյուջեն հաստատվեց փետրվար ամսին, այլ ոչ թե դեկտեմբերին։ Միգուցե հետաձգեք, բերեք հետո հաշվարկներից հետո։ Հարգելի պարոն Պողոսյան, ես ձեր հարցը կբաժանեի երկու մասի։ Արդյոք այս վերջին օրերի փոփոխությունները ազդեցություն ունենալու են այն ցուցանիշների վրա, որ ձեր քննարկմանը ներկայացվել է։ Բնականաբար փոփոխություններ ունենալու են, սակայն շատ անշնորհակալ կլինի ներկայումս կոնկրետ գնահատականներ տալ, որովհետև մենք գտնում ենք այդ փոփոխությունները լինելու են բոլոր մակրոտեսական ցուցանիշների, կարող են լինել բոլոր մակրոտեսական ցուցանիշների եւ համախառ ներքին արդյունքի եւ գնաճի եւ բնակչության սոցիալական ցուցանիշների, սակայն ընդհանրապես կանխատեսումների համար միշտ դուք փայլուն գիտեք, այնպիսի ժամանակաշրջան է ընտրվում, երբ որ որոշակի կայունացման տենդենսներ կան, որոնք հնարավորություն են տալիս ճշգրիտ կանխատեսումներ ունենալ։ Մենք գտնում ենք այժմ մի փուլում, որ այդ կանխատեսումները ավելի շատ սիրողական բնույթ ունեն։ Ես մի քանի օրինակ բերեմ։ Օրինակ Ռուսաստանում, այսինքն եթե մինչև հոկտեմբերի ցուցանիշը հաջորդ տարվա համար 1% էր աճի ցուցանիշը, վերջի ճշգրտումներով 0.5%-ով պակասեցվեց դա։ Երեք տնտեսական զարգացման նախարարը Ռուսաստանի հայտարարեց նույնիսկ մինչև 1.8% նվազեցում, բայց դա ընդամենը գնահատականներ են, և գնահատականները, որպեսզի ավելի ճշգրիտ դառնան կանխատեսումներ, անհրաժեշտ է որոշակի կայունություն։ Դրա համար այժմ շատ դժվար է հստակ կանխատեսել, թե էական ինչպիսի քանակական մակարդակի վրա մենք կունենանք մակրոտեսական ցուցանիշներ, և սակայն մի բան կա, դա ընդհանրապես բոլոր ֆինանսական փաստաթղթերին է հատուկ, նաև մեր պետական բյուջեի նախագծին, որտեղ մենք ռիսկերի մասին նշումներ ունենք կատարված, և այդ ռիսկերի դեպքում նշել ենք ռիսկերը, ռիսկերի աղբյուրները և կառավարության գործողությունները, ուրեմն այդ ռիսկերը հաղթահարելու բնագավառում։ Ես կարծում եմ, որ մեր բյուջետային համակարգը, մեր օրենսդրությունը հայաստանյան այնքան ճկուն է, որ ինքը կարող է դիմակայել ցանկացած փոփոխությունների իրավական առումով, որպեսզի համապատասխան իրավական ձևակերպումներ տան նոր վերջնական կանխատեսումներին կամ անընդհատ փոփոխվող
բայց հստակ կանխատեսումներին։ Եվ դրա համար կարիք չկա, կարծում եմ, հետաձգել բյուջեի քննարկումները, որովհետև այդ process-ները ցանկացած երկիր ֆինանսական ցուցանիշները կանխատեսելիս միշտ երամսյակը մի անգամ, կես տարին մի անգամ միշտ անդրադառնում է եւ քիչ են լինում դեպքերը, որ կանխատեսումների մեջ որևէ նորություններ չեն լինում, բայց դրա համար իրենք անընդհատ չեն հետաձգում բյուջեի քննարկում։ Մենք ուղղակի ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ անհրաժեշտություն չկա բյուջեն հետաձգել, քննարկումները հետաձգել։ Մենք ուղղակի այդ կանխատեսումները շատ օպերատիվ ձևով կանխատեսումներ իրականացնում ենք, թե գնաճի հետ կապված, թե տնտեսական աճի հետ կապված, թե ինչպիսի ազդեցություններ են ունենում։ Եվ ես նորից ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ մեր բյուջետային օրենսդրությունը բավականին ճկուն է անհրաժեշտության դեպքում այդ փոփոխությունները արտացոլելու։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Թևան Պողոսյան։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան։ Այնուամենայնիվ ձեր պատասխանից հետևում եմ ավելի շատ, որ այս վերջի շաբաթվա փոփոխությունները որևէ ձևով չեն ազդելու մեր խնդիրների ու հաշվարկների վերաբերյալ, եկեք չանենք։ Պետք է նշեմ, որ ձեր բյուջեի նախագծում կա նաև ինչ-որ չափով կանխատեսում, որ եթե, օրինակ, արտաժութով արտահայտված ներմուծումը այնպիսի նոր եկամուտներ կբերի, եթե, օրինակ, ունենանք մինչև 5% արտաժութի թռիչքը, արդեն ունենք 10%։ Հաստորեն 4 միլիարդի եկամուտ է ավելանալու, բայց դրա մասին չենք ուզում խոսանք։ Հիմա այս իմաստով պետք է մի բան ձեզ խնդրեմ, որ եղած առաջարկներից փորձեք վերանայեք, օրինակ տարբեր հանձնաժողովներ, տարբեր առաջարկներ են արել, որտեղ կարող եք ներգրավել, միգուցե դրա համար անեք։ Ընդհանրապես կարելի է հետաձգել մեկ շաբաթով վերահաշվարկներ անել եւ նորից վերել, որովե պրոբլեմ դրա մեջ չեմ տեսնում։ Այնուամենայնիվ, ինչ ասեմ, արձանագրենք, որ այդ է ձեր պատասխանը, համբերությամբ կսպասեմ հաջորդ տարվա ցուցանիշներին։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Եթե մեկը կարող է ապացուցել, որ մեկ շաբաթ հետո մենք կարող ենք հստակ մակրոտեսական գնահատականներ ունենալ, միգուցե տեղին կլինի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մեկ շաբաթ հետո ևս մակրոտեսական կանխատեսումների տեսակետից մենք կունենանք այնքան անորոշություններ, ինչքան ունենք հիմա այսօրվա դրությամբ։ Ինչ վերաբերում է դոլարի եւ դրամի կուրսին, որ դուք ասացիք, մենք այո գրել ենք 5%, եթե ավելանա կուրսը, դա մոտավորապես 22 միլիարդ դոլարի լրացուցիչ եկամուտներ է ապահովում, բայց չպետք է մոռանալ, որ նաեւ այլ մասերում գրել ենք, թե ինչպիսի բացական ազդեցություններ է ունենալու դա գնաճի եւ սոցիալական մակարդակի վրա, այնպես որ պետք է հարցը դիտարկել այդ ցուցանիշների ամբողջության մեջ։ Եվ ես նորից ուղղակի ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ երբ որ որոշակի կայունություն ունենանք եւ թե մեր հարևանների, թե ընդհանրապես միջազգային առումով մակրոտեսական ցուցանիշների գնահատման տեսակետից, մենք անպայման այդ գնահատումները, վերջնական գնահատումները կունենանք, եւ նորից ուզում եմ հավաստիացնել, որ մեր բյուջետային օրենսդրությունը բավականին ճկուն է այդ փոփոխությունները, ընդհանրիկ փոփոխությունները արտացոլելու երկրի հիմնական ֆինանսական փաստաթղթում։ Շնորհակալություն։